Ողջույն բոլորին։ Օրվա խորհուրդն է դեկտեմբերի 15-ի համար։ Բոլոր նշանների մասին։ Ժամերը լինում են և էկրանին, և մեկնաբանության բաժնում։ Կանխատեսումը կարող եք նայել և ձեր արևային, և լուսնային, և ասցինդիենտ նշանով։ Եթե հավանում եք տեսանյութերը, կարող եք բաժանորդագրվել ալիքին, նաև սեղմել լայք։ Բոլոր նշանները պետք է ուշադրություն դարձնեն արյան ճնշմանը և շաքարային դիաբետին։ Խոյեր, ժամանակն է ձեր կյանքը տնօրինելու համար, քայլեր ձեռնարկեք այդ ուղղությամբ։ Եթե աշխատում եք, ապա այսօր լավ ժամանակ է կարիերայում անհրաժեշտ փոփոխություններ անելու համար։ Ձեր աշխատանքին ավելի շատ բազմազանություն ավելացրեք։ Այսօր փորձեք մտածել պարտքերի մարման տարբերակների մասին, եթե այդպիսիք կան։ Ընտանեկան կյանքում կարող է փոթորիկ լինել, ամուր եղեք, եթե վստահ եք, որ ճիշտ եք։ Միևնույն ժամանակ զգույշ ընտրեք ձեր խոսքերը, որպեսզի չվիրավորեք ձեր սիրելին։ Հարաբերությունները հետո դժվար կլինի կարգավորել։ Տղամարդկանց համար այսօր հարմար օր է հանգստանալու և բիզնեսից որոշ ժամանակով հեռու մնալու համար։ Փորձեք նվիրվել ստեղծագործությանը կամ նաև սպորտին։ Ընկերների և սիրելիների հետ հանդիպումները նույնպես կօգնեն ձեր ուժերը վերականգնելու համար։ Կանանց համար շատ մի անհանգստացեք մանրուկների համար։ Փոքր խնդիրներն իհարկե կարող են ձեզ անհանգստացնել, բայց դրանք չեն կարող լուրջ ազդեցություն ունենալ ձեր կյանքի վրա։ Մի հապաղեք օգնություն խնդրել ձեր սիրելիներից։ Միասին ցանկացած խնդրի հետ գլուխ հանելը մի փոքր ավելի հեշտ կլինի։ Այսօր դուք կարող եք անհանգստանալ ձեր առողջության մասին։ Ավելի լավ է խորհրդակցել մասնագետի հետ, քան ինքնաբուժությամբ զբաղվել։ Նաև մի տարվեք ծանր ֆիզիկական վարժություններով։ Մարզասրահ գնալը հետաձգեք մեկ այլ օր։ Անձնական կյանք։ Դուք կարող եք ձեր զուգընկերոջը ստիպել անել մի բան, որը նա չի ցանկանում անել։ Փորձեք ոչ մի տեղ չշտապել։ Հանգիստ գնացեք հոսքի հետ և վայելեք կյանքի գույները, որոնք ձեր սիրելին է տալիս ձեզ։ Ֆինանսներ։ Մի վախեցեք փոփոխություններից։ Աշխատանքային կյանքի սովորական ռիթմը կխախտվի, բայց փոփոխությունները դրական կլինեն։ Այսօր բարենպաստ օր է ղեկավարության հետ հարաբերություններ հաստատելու, նոր գործընկերներ գտնելու և թիմում բարենպաստ մտնոլորտ ստեղծելու համար։ Մի վախեցեք ռիսկային թվացող գործեր ստանձնել։ Դուք կարող եք դրանք կատարել հանգիստ։ Օրվա ավարտը հաջող կլինի։ Հնարավոր է բոնուս կամ նոր խոստումնալից նախագծի մասնակցելու առաջարկ ստանաք։ Ձեր հաջողակ ժամը 19:30-ից մինչև 20:45 րոպեն է, իսկ գույնը կարմիր է։ Ցուլեր։ Այսօր ցուլերին սպասվում են բազմաթիվ աննշան խնդիրներ ու անախորժություններ։ Շրջապատում մթնոլորտն ամենաընկերականը չի լինի։ Փորձեք լինել դրական և հոգտանել ձեր նյարդերի մասին։ Այսօր հիանալի օր է խոշոր գնումներ կատարելու համար։ Հատկապես ուշադրություն դարձրեք անշարժ գույքին։ Բայց այսօր պարտքերի մեջ մտնելը կտրականապես խորուր չի տրվում։ Լինի դա բանկից վարկ, թե լավագույն ընկերոջից վերցված գումար։ Տղամարդկանց համար ձեր հեղինակությունը վտանգի տակ է։ Աշխատեք չտրվել գայթակղություններին, թեպետ այսօր դրանք հավանաբար շատ կլինեն։ Աշխատանքում հնարավոր են չնախատեսված դժվարություններ, որոնցից գլուխ հանելն այնքան էլ հեշտ չի լինի։ Կանանց համար ձեզ համար դժվար կլինի տարբերակել ձեր հանդեպ կեղծ համակրանքը և անկեղծ դրական վերաբերմունքը։ Բայց չնայած դրան, կարևոր է չոտարել այն մարդկանց, ովքեր անկեղծորեն սիրում են ձեզ։ Այսօր աշխատավայրում աչքի մի ընկեք ու ղեկավարությանը անարգելի ենթարկվեք։ Անձնական կյանք։ Թույլ մի տվեք, որ փոքր թյուրիմացությունները վերածվեն համաշխարհային խնդիրների։ Ավելի շատ ուշադրություն դարձրեք ձեր զուգընկերոջը և երեկոն նվիրեք համատեղ գործունեությանը։ Ժամանակն է քննարկել հարաբերությունների զարգացումը, բայց մի մոռացեք ձեր անձնական հետաքրքրությունների մասին։ Ֆինանսներ։ Ցուլերի համար ամենաբարենպաստ օրը չէ նոր նախագծեր սկսելու համար։ Ավելի լավ է ուշադրություն և ժամանակ տրամադրել առօրյա գործերին և աշխատանքային առօրյա գործընթացներին։ Անիմաստ է ևս մեկ անգամ դիմադրել ղեկավարությանը, առավել ևս ճնշում գործադրել բարձր պաշտոնյաների վրա, կապված աշխատավարձերի բարձրացման կամ առաջխաղացման համար։ Դուք կհասնեք հակառակ էֆեկտի և կառաջացնեք ձեր վերադասի զայրույթը։ Աշխատեք ուշ չմնալ աշխատավայրում։ Ձեր կարևոր ժամերն են 14-ից մինչև 15:30 րոպեն, իսկ գույնը կարմիրն է։
Երկվորյակներ, դուք չպետք է հույսը դնեք ուրիշների վրա։ Ավելի լավ է բավականաչափ ուշադրություն դարձնեք նոր հմտություններ սովորելուն։ Սա կօգնի ձեզ ապագայում նոր բարձունքների հասնել։ Տղամարդկանց համար այսօր երկվորյակները կցանկանան արմատապես ինչ-որ բան փոխել իրենց կյանքում, փոխել բնակության վայրը կամ դաջված քանել։ Աշխատանքի մեջ եղեք շատ ջանասեր եւ ուրشادիր առօրյա նույնիսկ պարզ գործերին նկատմամբ։ Այսօր մեծ է սխալվելու հավանականությունը, որոնք հետագայում շտկելը բավականին դժվար կլինի։ Կանանց համար հիմա լավագույն ժամանակը չէ ռոմանտիկ հարաբերությունների համար, բայց եթե զուգընկեր ունեք, ապա պետք է առավելագույն ուշադրություն դարձնեք նրան։ Այսօրվա ձեր բոլոր խոսքերը պետք է մտածված լինեն եւ ոչ մի դեպքում բացասական ենթատեսք չունենան։ Անձնական կյանք։ Եթե այսօր որոշել եք քայլ կատարել ձեր հարաբերությունների նոր փուլ, ապա հետաձգեք լուրջ որոշումները մեկ այլ օր։ Հավանական են կոնֆլիկտներ եւ վեճեր տանը։ Փորձեք զուգընկերոջ նա այնպիսի խոսքեր չասել, որոնց համար հետո կզղջաք։ Եթե ձեր սիրտը դեռ ազատ է, այսօր հնարավորություն ունեք հանդիպելու մի մարդու, ով ձեզ դեռ երկար կգերի։ Լսեք ձեր սրտին։ Ֆինանսներ. Այսօր հիանալի օր է պայմանագրեր կնքելու եւ կարեւոր գործարքներ կնքելու համար, հատկապես այն ընկերությունում, որտեղ դուք աշխատում եք կամ որի առաջատարն եք։ Զգուշացեք ասեկոսներից, դրանք կարող են լրջորեն փչացնել ձեր հեղինակությունը թիմում։ Հավանական են փոքր ու մեծ չպլանավորված ծախսեր, կարող են որոշակիորեն կրճատվել ձեր բյուջեն։ Բայց այս ժամանակավոր է, աշխատեք սրտին մոտ չընդունել այս բոլոր դժվարությունները, վաղը ավելի լավ օր է լինելու։ Ձեր կարևոր ժամերն են 11-ից մինչև 12:30 րոպեն, իսկ գույնը մանուշակագույնն է։ Խեցգետիններ, վստահեք, բայց ստուգեք, այսօր խապվելու մեծ հավանականություն ունեք։ Զգուշացեք նաև բամբասանքներից եւ ասեկոսեներից։ Աշխատեք ձեր հոգին ոչ մեկի առաջ չբացել եւ չափազանց անկեղծ չլինել ձեր անձնական կյանքին վերաբերվող հարցերում։ Տղամարդկանց համար ժամանակն է, որ խեցգետինները պատասխան տան անցյալի սխալների համար։ Ստիպված կլինեք շատ աշխատել, որպեսզի դրանք լուրջ հետևանքներ չունենան։ Բայց արժե այն։ Եթե պլանավորում եք նոր բիզնես սկսել, պետք է շատ համառ լինեք եւ չհանձնվեք առաջին դժվարություններից։ Վայելեք յուրաքանչյուր ռոպեն, հաճելի շփումներն ու նոր ծանոթությունները, բայց մի տրվեք գայթակղություններին։ Ընդհանուր առմամբ օրը հագեցած կլինի ուրախությամբ եւ լավ իրադարձություններով։ Կանանց համար այսօր խեցգետիններին սպասվում է հաճելի ինտերակցիա, նոր ծանոթություններ ու շատ հետաքրքիր առաջարկներ։ Այնուամենայնիվ, ոչ բոլորն են խոստումնալից լինելու։ Լսեք բանականության ձայնին եւ մի ենթարկվեք ուրիշների ազդեցությանը։ Հաջողություն կունենաք ձեր բոլոր ձեռնարկներում, այն պայմանով, որ պատշաճ ջանքեր գործադրեք ձեր ծրագրերն իրականացնելու համար։ Ինչ վերաբերվում է ռոմանտիկ հարաբերություններին, վստահեք ձեր ինտուիցիային եւ հետեւեք ձեր սրտին։ Անձնական կյանք եկել է անկեղծ խոսակցությունների ու խոստովանությունների ժամանակը։ Այսօր ձեր զուգընկերը կկարողանա հասկանալ, ընդունել եւ նույնիսկ ներել ձեզ ձեր սխալների համար, եթե իրեն սիրված եւ ցանկալի զգա։ Խեցգետինները պետք է վերանայեն իրենց պահվածքը եւ ապագայում նույնը չկրկնեն։ Եթե ձեր խոստովանությունը դրական է, ապա կրկնեք այն բազմիցս։ Ձեր սիրելին պետք է իրեն անհրաժեշտ եւ սիրված զգա։ Ֆինանսներ. Մի կողմից հավանական են գումարի անսպասելիներ հոսք, բայց միևնույն ժամանակ կան անսպասելի ծախսեր։ Մի վատնեք ձեր էներգիան մանրուքների վրա, ավելի շուտ պահեք ձեր բոլոր ռեսուրսները մեծ նախագծի համար։ Այսօրվա կարևոր ժամերն են 15-ից մինչև 18:00, իսկ գույնը կարմիր է։ Առյուծներ. Այսօր առյուծները պետք է ծայրահեղ զգուշությամբ ընտրեն իրենց արտահայտությունները։ Մեկ սխալ բառը կարող է փչացնել տարիների ընթացքում կուտակված հարաբերությունները։ Մտերիմների որոշ գործողություններ ձեզ կնյարդայնացնեն։ Փորձեք անտեսել դրանք եւ սրտին մոտ չընդունել։ Բացի այդ, մի վատնեք ձեր էներգիան ու ուժը շատ մանր խնդիրների վրա։ Կենտրոնացեք մեկ կարևոր բանի վրա եւ տարեք այն մինչեւ վերջ։ Տղամարդկանց համար այսօր ճակատագիրը ձեզ հնարավորություն է տալիս իրականացնելու վաղեմի ծրագիրը։ Բաց մի թողեք դրանք, վատնելով ձեր ժամանակը մանրուքների վրա։ Երեկոյան պետք է խուսափել աղմկոտ ընկերություններից։ Ընդհակառակ ավելի լավ է ժամանակ անցկացնել լռության մեջ, զբաղվելով ձեր սիրելի գործունեությամբ։ Կանանց համար
Հնարավոր է, որ ձեր մասին տհաճ բաներ լսեք։ Հիշեք, որ սա միայն այլ մարդկանց թուլության դրսևորումն է։ Սրտներիդ մոտ մի ընդունեք, որը ամենայն հավանականությամբ հագեցած կլինի վեճերով, որոնցից մի քանիսը կարող են վերաճել լուրջ կոնֆլիկտների։ Եթե չեք ցանկանում փչացնել ձեր տրամադրությունը, փորձեք ձեզանից մեկուսացնել թունավոր մարդկանց։ Նաև այսօր չպետք է որոշումներ կայացնեք, որոնք կարող են լուրջ ազդեցություն ունենալ ձեր կարիերայի վրա։ Անձնական կյանք. Նոր ծանոթությունը, որն այսօր կունենա առյուծը, անհավանական հաճելի կստացվի։ Իսկ ամենակարևորը՝ խոստումնալից։ Դուք ամենայն հավանականությամբ կկարողանաք երկար տարիներ ամուր հարաբերություններ հաստատել այդ մարդու հետ։ Այս հարաբերությունների տևողությունը հիմնականում կախված կլինի ձեր ցանկությունից։ Եթե դուք հարաբերությունների մեջ եք, ապա պետք է հատուկ ուշադրություն դարձնեք ձեր զուգընկերոջ խնդրանքներին։ Այսօր ուշադրությունն ու հոգատարությունը կարող են օգնել ձեր հարաբերությունները նոր մակարդակի հասնելու համար։ Ֆինանսներ. Այսօր բոլոր դժվարությունները, որոնք առաջանում են առյուծի ճանապարհին, հեշտությամբ կլուծվեն, թեպետ առաջին հայացքից կարող է այլ կերպ թվալ։ Հնարավոր են կարևոր պայմանագրեր կնքեք և հաջող գործարքներ իրականացնեք։ Ձեր կարևոր ժամերն են 11-ից մինչև 12:00, իսկ գույնը վառ նարնջագույն։ Կույսեր. Այսօր կհաղթահարեք լուրջ կասկածները, որոնք կխանգարեն կարևոր որոշումներ կայացնել։ Իհարկե լավ է կշռադատել յուրաքանչյուր քայլ, բայց չափավոր ռիսկն այսօր միայն ձեռնտու է։ Ընտանիքում և հոգում կտիրի ներդաշնակություն։ Ձեր ընտանիքը ձեզ շատ դրական հույզեր և ջերմ զգացմունքներ կպարգևի։ Փորձեք հաղթահարել ձեր վախերը և այդ ժամանակ ձեր կարիերան կբարձրանա։ Մի մերժեք առաջարկվող օգնությունը, այսօր արժե կիսել պատասխանատվությունը ամենաբարձր արդյունքների հասնելու համար։ Տղամարդկանց համար ժամանակն է, որ դուք փոխեք ձեր շրջապատի տեսքը, ինչպես նաև մտածեք այլ փոփոխությունների մասին, օրինակ ձեր մասնագիտական գործունեության կամ անձնական կյանքում։ Բայց այսօր ձեր տեսքը փոխելու կարիք չկա։ Ամենայն հավանականությամբ նման փոփոխությունները հաճույք չեն բերի և կփչացնեն ձեր տրամադրությունը։ Այսօր եղեք բարի և պատասխանատու ձեր սիրելիների հանդեպ։ Կանանց համար այսօր կույսերը կցանկանան ամենուր կարգի բերել, տանը, հարաբերությունները, մի մերժեք ինքները ձեզ այս հաճույքը, օրը հիանալի է գեղեցկության համար, սրահներ, խանութներ, մերսումներ և սպա, ամեն ինչ ձեզ էներգիայով կլցնի և կվերականգնի ձեր ուժը։ Այսօր սիրային հարցերում հանգստություն կլինի, բայց դա ձեզ միայն օգուտ կտա, ձեր ազատ ժամանակը ծախսեք ինքնազարգացման վրա։ Անձնական կյանք. Մի ճնշում գործադրեք կամ համարմի եղեք ձեր զուգընկերոջ հանդեպ։ Նույնիսկ եթե կույսերին թվում է, որ իրեն զուգընկերը դանդաղ ու անվճռական է, ավելի լավ է համբերատար լինել և ևս մեկ անգամ խոստովանել ձեր զգացմունքները։ Հավանաբար կզգաք, որ հարաբերություններում սառնություն է ներթափանցել։ Սա ժամանակավոր երևույթ է, քանի որ այսօր ձեր զուգընկերը բավարար ուշ ու եռանդ չունի ձեր հանդեպ զգացմունքներ ցուցաբերելու համար։ Օրը նոր ծանոթություններ կամ հետաքրքիր հանդիպումներ չի խոստանում, ավելի լավ է երեկոն տանն անցկացնենք։ Ֆինանսներ. Այսօր կույսերը ստիպված կլինեն ղեկավարությանը բացատրել իրենց յուրաքանչյուր քայլը։ Դա հոգնեցուցիչ կլինի ու ոչ մի արդյունք չի բերի։ Համբերատար եղեք։ Բացի առօրյա գործերից դուք կունենաք մի քանի հիմնական խնդիրներ, որոնք անհապաղ լուծումներ կպահանջեն։ Թիմում լարված մթնոլորտ է տիրելու, բայց անձամբ ձեր նկատմամբ ոչ ոք բացասական զգացմունքներ չի ունենա։ Երեկոյան հնարավոր է տհաճ խոսակցություն զուգընկերոջ հետ։ Ձեր կարևոր ժամերն են 14-ից մինչև 16:00, իսկ գույնը կապույտը։ Կշերկներ, այսօր հետևողական եղեք և հավատարիմ մնացեք նախապես մշակած ռազմավարությանը։ Ցանկացած շեղում կարող է լրջորեն ազդել արդյունքի վրա և գուցե ավելի վատ։ Ձեր հարազատներն ու ընկերներն այսօր կարող են ձեզ հետաքրքիր առաջարկ անել միասին ժամանակ անցկացնելու վերաբերյալ։ Ազատորեն ընդունեք այն։ Ձեզ սպասվում են հետաքրքիր արկածներ, որոնք ձեր հոգին կլցնեն ջերմությամբ և դրականությամբ։ Հոգ տարեք նաև ձեր առողջության մասին։ Տղամարդկանց համար օրը ձեզ անհավանական հաջողություն կբերի։ Կարող եք խաղադրույքներ կատարել կամ նոր բիզնես ձեռնարկել։ Բոլոր ջանքերը հաջողությամբ կավարտվեն։ Զգույշ եղեք ձեր երկրորդ կեսի հետ։ Ցանկացած վատ ընտրված բառ կարող է վատ ազդեցություն ունենալ հարաբերությունների վրա կամ նույնիսկ քանդել ձեր միությունը։ Կանանց համար
Առօրյա կյանքում փոփոխություններ անելու ցանկություն կունենաք։ Ավելի լավ է ձեր ընտանիքին ներգրավեք այս գործընթացում։ Հաճելի ինտերակցիայում ամեն ինչ կատարվում է ավելի արագ եւ ավելի զվարճալի։ Անձնական կյանք։ Այսօր հիանալի օր է սիրային հարցերի համար։ Ուշադրություն դարձեք ձեր զուգընկերոջ։ Զարմացրեք նրան, ասեք սիրո եւ երախտագիտության խոսքեր։ Այս ամենը կամրապնդի ձեր միությունը։ Դուք պետք է հոգատարություն ցուցաբերեք եւ վստահելի աջակից լինեք, չնայած որոշ տարաձայնությունների, որոնք կարող են առաջանալ այսօր։ Որոշումների կայացումը, ինչպես նաեւ լուրջ քայլերը, հետաձգեք մինչեւ վաղը։ Հավանաբար այս երեկոն միմյանցից առանձին անցկացնելու առաջարկ կստանաք։ Մի փոքր բաժանումը չի վնասի ձեր հարաբերություններին, բայց հեռու մնացեք գայթակղություններից եւ թույլ մի տվեք ձեզ նույնիսկ աննշան սիրախաղեր։ Այս ամենը կարող է քանդել հարաբերությունները, որոնք վաղուց են կառուցվել։ Ֆինանսներ։ Օրվա առաջին կեսին կշարքները պետք է իրենց էներգիան ուղղեն սոցիալական կարևոր գործերին։ Գործընկերների հետ շփումն այսօր ամենայն հավանականությամբ լարված կլինի։ Ձեզ համար դժվար կլինի փողզիջման գնալ։ Փորձեք ամբողջությամբ չփչացնել հարաբերությունները, չնայած հայացքների տարբերությանը։ Այսօր կարող են հետաքրքիր հանդիպումներ տեղի ունենալ, որոնք կօգնեն ձեզ օգտակար շփումներ հաստատել։ Ձեր կարևոր ժամն է 15:30-ից մինչև 16:30-ը, իսկ գույնը գինու կարմիրը։ Կարիճներ, հետաքրքիր զրույցներ հաճելի ինտերակցիայով, նոր ծանոթություններ եւ ժամանց, ահա թե ինչ է խոստանում օրը։ Ձեր շրջապատում հավանաբար կլինեն մարդիկ, ովքեր կարող են ազդել ձեր կարիերայի զարգացման վրա։ Այնպես որ աշխատեք օգտագործել ձեր ողջ մայքն ու հաղորդակցման ռեսուրսները։ Այսօր դուք պետք է լսեք ձեր ինտուիցիային։ Մի անտեսեք այն նշանները, որոնք ձեզ ուղարկում է ճակատագիրը, եւ վարվեք այնպես, ինչպես խորհուրդ է տալիս ձեր միտքը, այլ ոչ թե ձեր սիրտը։ Տղամարդկանց համար այսօր կարիճները շատ ռիսկային առաջարկներ կստանան։ Եղեք ուրախ, հատկապես եթե այդ առաջարկները եկել են ժամանակի եւ համատեղ գործունեությամբ չփորձարկված աղբյուրից։ Այսօր կարևոր է ուշադրություն դարձնել ձեր առողջությանը։ Եվ ոչ միայն ֆիզիկական, այլև հոգեբանական։ Կանանց համար այսօր կարիճները մագնեսի պես կլինեն հակառակ սեռի համար, բայց դուք չպետք է օգտագործեք դա։ Այսօր չպետք է ակնկալեք խնդիրների լուծումներ, լուրջ հարաբերություններ եւ խոստումնալից ծանոթություններ։ Պարզապես վայելեք օրը եւ մի մոռացեք ժամանակ հատկացնել ձեր ծնողների եւ այլ սիրելիների հետ։ Անձնական կյանք։ Այսօր կարիճներն իրենց օրը կսկսեն հաճելի ծանոթությամբ։ Արդյոք այս հարաբերությունները շարունակության կարիք ունեն, դուք պետք է որոշեք։ Հիմնական բանը որոշում կայացնելիս ուրիշների աստիճան տակ մի ընկեք։ Ֆինանսներ։ Այսօր կարիճներին հաջողություն է խոստանում մասնագիտական գործունեության եւ բիզնեսի մեջ։ Ծագող դժվարությունները հեշտությամբ կլուծվեն եւ ոչ մի վնաս չեն հասցնի ձեր հեղինակությանը, ինչպես դա կարող էր թվալ սկզբում։ Այսօր ձեզ հարկավոր չի լինի մեծ ջանքեր գործադրել ձեր մասնագիտական նպատակներին հասնելու համար։ Ամեն ինչ հեշտ եւ պարզ կլինի։ Դուք կգտնեք ձեր նյութական բարեկեցությունն ամրապնդելու կամ բարելավելու միջոց։ Եթե այսօր գործընթացում օգնության կարիք ունեք, մի հապաղեք խնդրել այն։ Բոլոր գործերն ավարտեք մինչև ժամը 17:00-ն, քանի որ 17:00-ից հետո արդեն անբարենպաստ է։ Եվ խուսափեք շականակագույնից։ Աղեղնավորներ, հավանաբար այսօր կցանկանաք ճամփորդել կամ գոնե պլանավորել ձեր գալիք արձակուրդը։ Մի մերժեք ինքներդ ձեզ այս հաճույքը։ Այսօր խոստումնալից կլինի նաև գործընկերների հետ մասնագիտական կապեր հաստատելու եւ համագործակցելու առումով։ Զգուշացեք թղթաբանությունից այսօր։ Այն կխլի ձեր ողջ էներգիան, բայց բավարարվածություն չի բերի։ Տղամարդկանց համար այսօր չպետք է լուրջ որոշումներ կայացնեք, որոնք կարող են ազդել ձեր ապագայի վրա։ Բայց միանշանակ արժե շատ փոքր առաջադրանքներ կատարել, իսկ հետո ժամանակ անցկացնել հաճելի ինտերակցիայով։ Այսօր ձեր հաջողության հանդեպ նախանձը հավանաբար կդրթի հին ծանոթներին ձեր մասին բամբասանքներ ու ասեկոսեզներ տարածելու համար։ Կանանց համար այսօր դուք կարող եք զգալիորեն մոտենալ վաղուց սկսած ծրագրի ավարտին, եթե օրը նվիրեք ինքնազարգացմանը եւ ստեղծագործական գաղափարների իրականացմանը։ Պարզապես շատ ակտիվ մի եղեք։ Լուրջ գործերը չեն սիրում շտապել։ Ժամանակն է ձեր կյանքից դուրս թողնել ամբողջ աղբը։ Անձնական կյանք։ Մի փորձեք բավարարել այն պահանջները, որոնք ձեր զուգընկերը
կսկսի այսօր ներկայացնել ձեզ։ Այսօր նրա պնդումները ոչ մի հիմք չունեն։ Այսօր ավելի լավ է պարզապես նվազագույնի հասցնել շփումը, բայց մի վիրավորվեք և սրտանց ընդունեք ձեր սիրելի ասած խոսքերը։ Այսօր ոչ մի խոստում նաև մի տվեք, դուք չեք կարողանա դրանք կատարել։ Եթե միայն եկեք, այսօր չպետք է ակտիվ լինեք։ Այսօր սկսված հարաբերությունները միասին երջանիկ ապագայի չեն հանգեցնի։ Ֆինանսներ, հետաքրքիր առաջարկներ կստանաք, և ձեր ինքնազգացողությունը բայլավելու նոր հեռանկարներ կբացվեն։ Ուշադիր կշռադատեք յուրաքանչյուր որոշում, որը ցանկանում եք կայացնել։ Աշխատավայրում չպետք է վատնեք ձեր էներգիան, փորձելով ապացուցել, որ դուք ճիշտ եք։ Ձեր կարևոր ժամերն են 18-ից մինչև 19:30 րոպեն, իսկ գույնը մանանեխի դեղինը։ Այծեղջյուրներ, այսօր այծեղջյուրների մոտ մեծ է անհաջող ներդրումների ու ֆինանսական կորուստների հավանականությունը։ Վերլուծեք և վերանայեք ծախսերի բոլոր կետերը և փորձեք դրանք օպտիմալացնել։ Անձնական հարաբերություններում կարող եք խաբեության հանդիպել, բայց երկրորդ հնարավորություն տվեք ձեր զուգընկերոջը, եթե զգում եք, որ կարող եք ներել։ Այսօր ձեր ընդունած յուրաքանչյուր որոշում և ձեր յուրաքանչյուր խոսք պետք է ուշադիր կշռադատվի։ Կարող եք սիրելիին վիրավորել և նույնիսկ հարաբերությունները փչացնել։ Նաև փորձեք չտրվել գայթակղությանը։ Տղամարդկանց համար այծեղջյուրներն այսօր լի են էներգիայով, մի մերժեք առաջարկվող օգնությունը։ Լավ գաղափարներ կգան ձեր մտքում, որոնց իրականացումը կարող է էապես ազդել ձեր ֆինանսական բարեկեցության վրա։ Տանը աշխատեք լինել հնարավորինս զուսպ ու չարձագանքեք այն սադրանքներին, որոնք այսօր կարող են գալ ձեր սիրելիների կողմից։ Կեսօրին հնարավոր է անսպասելի հանդիպում հին ծանոթի հետ։ Կանանց համար ձեր էներգիան կբավականացնի ինչպես աշխատանքի, այնպես էլ ակտիվ հանգստի համար։ Գնացեք ճամփորդության, սպորտով զբաղվեք, ընկերներին հրավիրեք խնջույքի, նման գործունեությունը այսօր հաճույք կպատճառի բոլորին։ Մի քիչ դժվարություններ կլինեն շփման մեջ, բայց եթե կարող եք համբերատար եղեք, այս դժվարությունները էական ազդեցություն չեն ունենա ձեր տրամադրության և ընդհանուր առմամբ օրվա մթնոլորտի վրա։ Սիրային հարցերում եղեք չափավոր և զսպված։ Անձնական կյանք, ժամանակն է, որ այծեղջյուրները դադարեն սпасել իրեն զուգընկերոջ կողմից վճռական քայլի, և անհրաժեշտության դեպքում նախաձեռնությունը վերցրեք ձեր ձեռքը։ Սա կվերաբերվի ցանկացած հարցի, զգացմունքների խոստովանությունից մինչև կենցաղային հարցեր։ Այսօր գայթակղությունների կհանդիպեք, որոնց դիմակայելը դժվար կլինի։ Ֆինանսներ, այսօր յուրաքանչյուր րոպեն կարևոր է այծեղջյուրների համար։ Մի վատնեք արժեքավոր ժամանակը իրերը դասավորելու, սոցիալական ցանցերի կամ գործընկերների հետ դատարկ խոսակցությունների վրա։ Ավելի լավ է լուծեք առօրյա մասնագիտական գործունեության հետ կապված հարցերը, ինչպես նաև պատրաստվեք նոր նախագծերի մեկնարկին, բանակցություններին և գործարքների կնքմանը։ Ձեր կարևոր ժամն է 13-ից մինչև 15:00, իսկ գույնը կապույտը։ Ջրհոսներ, այսօր կենցաղային ու տնային գործերը հրատապ լուծումներ ու ուշադրություն կպահանջեն։ Կարող է թուլությունի հայտ գալ և ամեն ինչից հրաժարվելու և միայնակ ժամանակ անցկացնելու ուժեղ ցանկություն։ Տղամարդկանց համար հրաշալի օր է մեծ ձեռքբերումների համար։ Այսօր դուք կկարողանաք հաջող գործարք կնքել, բայց զգուշացեք ավելորդ ռիսկերից։ Դուք չպետք է խաղաք վիճակախաղում կամ ֆոնդային շուկայում։ Ձեր զուգընկերը հավանաբար կցանկանա ձեզ հաճելի անակնկալ մատուցել, որը ձեզ դուր կգա։ Այսօր մի չարաշահեք ալկոհոլը և մի ենթարկվեք ընկերների ազդեցությանը, ովքեր չափից դուրս կեն սուրախ տրամադրություն կունենան։ Կանանց համար ավելի լավ է այսօրվա համար նախատեսված հանդիպումները տեղափոխել մեկ այլ օր։ Հրաժարվեք ծանր ֆիզիկական ակտիվությունից, այսօր նախապատվությունը տալով հանգստացնող մեթոդներին, տհաճ վնասվածքներից և ավելորդ հոգնածությունից խուսափելու համար։ Անձնական կյանք, մի փչացրեք ձեր օրը, հարաբերությունների մասին չափազանց մտածելով, փորձեք բաց թողնել խնդիրը և լուծումն ինքնի կգա։ Շուտով ամեն ինչ կվերադառնա իր բնականոն հունին, այսօր անկեղծ խոսակցությունների և կրկոտ ժամադրության ժամանակը չէ։ Ավելի լավ է նախապատվությունը տալ ընկերների կամ հարազատների հետ հանգստանալուն։ Եթե ամուրի եք, ապա այսօր հիանալի օր է նոր ընկերներ ձեռք բերելու համար։ Մի ամաչեք։ Ֆինանսներ, ամենայն հավանականությամբ օրը դժվարություններ ու խնդիրներ կբերի մասնագիտական գործունեության մեջ։
Աշխատանքը կպահանջի հսկայական կենտրոնացում, բարդ հարցերի վրա, որոնք կծայքեն ամենաանպատեհ ժամանակում։ Տեղեկատվության և առաջադրանքների հոսքն այսօր այնքան բուռն կլինի, որ աշխատանքային օրվա ավարտին այլ գործունեություն չեք ցանկանա անել, քան տանը պարկել։ Ամենակարևորը հիշեք, որ ղեկավարությունը ուշադիր հետևում է ձեր գործունեությանը և անպայման կգնահատի ձեր աշխատասիրությունը։ Ձեր կարևոր ժամերն են առավոտյան 10-ից մինչև 11:00, իսկ գույնը կարմիրն է։ Ձկներ. Այսօր ձկները կլցվեն հակասական զգացմունքներով։ Որոշ իրադարձություններ, որոնք բացասական ենթատեսք ունեն, ձեզ կվրդովեցնեն։ Դուք նույնիսկ կարող եք կասկածել ձեր ուժերին և տաղանդներին։ Սա ժամանակավոր գործընթաց է։ Թույլ մի տվեք, որ այս մտքերը խորանան։ Օրը անշուշտ հոգեպես դժվար կլինի, բայց դուք ուժ ունեք ձեզ հավաքելու և այն լույսով ուրախությամբ լցնելու համար։ Նայեք շուրջը, դուք շրջապատված եք լավ մարդկանցով, ովքեր պատրաստ են օգնության ձեռք մեկնել ցանկացած իրավիճակում։ Չնայած ձեր մռայլ տրավմատրությանը, շփման մեջ կոշտ մի եղեք։ Տղամարդկանց համար, բոլոր այն ջանքերը, որոնք դուք այսօր գործադրում եք ընթացիկ խնդիրների լուծման համար, ոչ մի կերպ չեն ազդի իրավիճակի վրա։ Ավելի լավ է այսօր հանգստյան օր վերցնեք ու օրն անցկացնեք տնային գործերով զբաղվելով, իսկ երեկոն նվիրեք հաճելի հանդիպումներին։ Լսեք ձեր ինտուիցիային, հատկապես եթե ձեզ տանջում են կասկածները։ Ավելի լավ է չլսել ընտանիքի անդամներին և ընկերներին, ովքեր այսօր առաջարկում են լուծել ձեր խնդիրները։ Նրանց հաջողության հասնելու հնարավորություններն այնքան ցածր են, որքան որ ձերը։ Կանանց համար, դուք անկեղծ եք ձեր զուգընկերոջ հետ։ Վստահում եք ձեր ընկերներին, գոհ եք աշխատանքում և տանը, ժամանակն է ազնիվ պատասխաններ տալ այս բոլոր հարցերին և սկսել կարգավորել ձեր կյանքը, հաշվի առնելով դրանք։ Աշխատեք ոչ մեկի հետ չկիսել ձեր մտքերն ու ծրագրերը, քանի որ հակառակ դեպքում ձեզ վրա կազդեն ուրիշների կարծիքները։ Օրվա սկզբում ավելի զգուշ եղեք։ Ֆինանսական հարցերում ու պատասխանատու գործերում կարող եք սխալվել։ Իսկ երեկոն նվիրեք ձեր սիրելի գործունեությանը։ Անձնական կյանք, այսօր ձկները մեծ շանսեր ունեն հանդիպելու իրենց սիրուն։ Մի նստեք տանը, այլ ընդունեք երեկոյան ժամանցի ցանկացած առաջարկ կամ ինքներդ նախաձեռնեք այն։ Այս երեկո դուք շատ գրավիչ կլինեք։ Եթե ձեր սիրտն արդեն ինչ-որ մեկին է պատկանում, տվեք այդ մարդուն ձեր ողջ սերն ու ուշադրությունը։ Եվ մի առամարեք հարաբերությունները, հաջորդ մակարդակին բարձրացնելու նրա ցանկությանը։ Այսօր լավ օր է նման լուրջ քայլերի համար։ Ֆինանսներ. Հավանաբար այսօր ձկներին կառաջարկեն գործուղման գնալ։ Գնալ կամ չգնալը ձեզանից է կախված, քանի որ դա որևէ ազդեցություն չի ունենա ձեր մասնագիտական ապագայի վրա, բայց դա կարող է հաճելի արկած լինել։ Գործընկերները կփորձեն ճնշում գործադրել ձեզ վրա, որպեսզի լուծեք այն հարցը, որը երկար ժամանակ հետաձգել էիք, որպեսզի ավելի ուշանեք։ Առաջնային պլանում դրեք ձեր ընկերության շահերը։ Այդ դեպքում դուք կկարողանաք խուսափել անհարմար իրավիճակներից։ Ձեր կարևոր ժամերն են 15:40-ից մինչև 17:15 րոպեն, իսկ գույնը կապույտն է։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր։